Բարև ձեզ, սիրելի երեխաներ։ Եթերում հերոստա դպրոցն է։ Եվ ձեզ հետ է մաթեմատիկայի ուսուցչուհի Վիկտորիա Աբրահամյանը։ Ուրախ եմ, որ դիտում եք մեզ։ Այսօրվա դասի թեման է երկրաչափական պրոգրեսիա։ Եթե դուք դիտել եք նախորդ դասը, այն դասի ժամանակ մենք խոսեցինք թվաբանական պրոգրեսիայի մասին, իսկ այսօր ուսումնասիրելու ենք երկրաչափականը։ Դիտարկեք մի այդպիսի իրավիճակ. Գարուն է և որդին որոշեց մայրիկին կակաչներ նվիրել։ Առաջին օրը նա նվիրեց մայրիկին 1 կակաչ։ Հաջորդ օրը նվիրեց 3 կակաչ, իսկ երրորդ օրը 9 կակաչ։ Դժվար չէ հասկանալ, որ 4-րդ օրը, եթե ինքը այդպես շարունակի, մարիկին կնվիրի 27 կակաչ։ Մենք կանդրադառնանք այդ խնդրին։ Ուշադրություն դարձրեք էկրանին։ Այստեղ ունենք թվերի հաջորդականություններ։ Եկեք դիտարկենք յուրաքանչյուրը։ Ունենք 2, 5, 8, 11 յուրաքանչյուր թիվը սկսած երկրորդից մեծ է նախորդից 3-ով։ Հաստացվում է ինչպես 2-ին գումարած 3-5, գումարեցինք 3-8, այնուհետև 11 եւ այլն։ Երկրորդ հաջորդականության դեպքում մի փոքր ուրիշ օրինաչափություն ենք տեսնում։ 2-ը բազմապատկել ենք 0.5 տասնորդականով ստացանք 1, 1-ը բազմապատկեցինք 0.5 տասնորդականով ստացանք 0.5 տասնորդական, բազմապատկում ենք 0.5 տասնորդականով 0.25 եւ այլն։ Այսինքն այստեղ յուրաքանչյուր թիվը սկսած երկրորդից ստացվում է բազմապատկելու միջոցով, բազմապատկում ենք նախորդ թիվը նույն թվով։ Երրորդի դեպքում -2-ը բազմապատկում ենք 4-ի, -8-ը նույնպես 4-ի ստացվում է -32 եւ այլն։ Չորրորդ հաջորդականության դեպքում նկատում եք, որ նախորդ անդամին գումարվում է -2-ը։ -2-ին գումարած -2 -4, գումարած -2 -6, երևի զգացվում է տարբերությունը։ Առաջին եւ չորրորդ հաջորդականությունը դա թվաբանական պրոգրեսիա է։ Իսկ երկրորդը եւ երրորդը երկրաչափական պրոգրեսիա է, երեխաներ։ Ահա, անցնենք հաջորդ սլայդին։ Երկրաչափական պրոգրեսիա անվանում են այն թվային հաջորդականությունը, որի յուրաքանչյուր անդամ սկսած երկրորդից հավասար է իր նախորդ անդամը բազմապատկած 0-ից տարբեր միևնույն թվով։ 0-ից տարբեր կարևոր է այստեղ։ Այսպես կարելի է գրել բանաձևի տեսքով. Bn գումարած 1/3-ը նշանակում է հաջորդ անդամը, Bn-երորդը նախորդ անդամը, Bn գումարած 1/3-ը հաջորդ անդամը։ Q-ն, երեխաներ, Q թիվը կոչվում է երկրաչափական պրոգրեսիայի հայտարար։ Ինչպես կարելի է գտնել հայտարարը։ Որպեսզի գտնենք երկրաչափական պրոգրեսիայի հայտարարը, հարկավոր է հաջորդ անդամը բաժանել նախորդին։ Օրինակ, կարելի է 8-րդ անդամը պրոգրեսիայի բաժանել 7-րդ անդամին կամ 3-րդը երկրորդին եւ կստանանք հայտարարը Q-ն։ Որպեսզի կարողանանք ավելի հեշտ կատարել հաշվումները, լավ կլինի, երևի դուք հասկանում եք, լավ կլինի ունենալ բանաձև։ Փորձենք դուրս բերել բանաձևը։ Գրենք այսպես. B երկրորդը երկրաչափական պրոգրեսիայի համար հավասար է B առաջին անգամ Q։ B երրորդը հավասար է B երկրորդ անգամ Q։ B երկրորդի փոխարեն կարելի է տեղադրել այս արտադրյալը B առաջին անգամ Q, եւ եթե բազմապատկենք կստանանք B առաջին անգամ Q քառակուսի։ B չորրորդի համար գրենք նույնպես, ունենք B երրորդն անգամ Q, B երրորդի փոխարեն կգրենք այս արտադրյալը եւ կստացվի
B առաջին անգամ Q խորանա։ Իհարկե այսպես կարելի է շարունակել, փորձենք գրել n-րդ անդամի բանաձևը երկրաչափական պրոգրեսիայի համար։ Օրինաչափությունը նկատվում է, որ այստեղ օրինակ 3-ը 4-ից 1-ով փոքր է, եւ փորձենք գրել այսպես B n-րդը հավասար է B առաջին անգամ Q-ի n-1 աստիճանը։ Ահա այս բանաձևը։ Այս բանաձևը կոչվում է երկրաչափական պրոգրեսիայի n-րդ անդամի բանաձև։ Փորձենք լուծել մի այսպիսի խնդիր, բավականին հեշտ խնդիր է։ Պետք է գտնել B5-րդը, եթե B առաջինը հավասար է 128-ի, իսկ Q-ն 1/2-ի։ B առաջինը հավասար է 128-ի, այստեղ արտագրենք B-ն երկրաչափական պրոգրեսիա չի մոռանանք, Q-ն հավասար է 1/2-ի։ Եվ հարկավոր է գտնել B5-րդը։ Կիրառենք բանաձևը, այստեղ գրեմ B5-րդը հավասար է B առաջին անգամ Q-ի երեխաներ 4-րդ աստիճան, 5-ից հանած 1, 4 է։ Եվ փորձենք տեղադրել B5-րդը հավասար է 128 անգամ փակագծերում 1/2-ի 4-րդ աստիճան։ 1/2-ի 4-րդ աստիճանը հավասար է 1/16-ի, 128-ն ու 16-ը մենք կարող ենք կրճատել եւ կստացվի 8։ Ապա B5-րդը հավասար է 8-ի։ Եվ եւս մեկ օրինակ, այստեղ տրված է B առաջինը, այստեղ գրենք B առաջինը հավասար է 3-ի, B4-ը հավասար է -81-ի։ Եվ մենք պետք է գտնենք հայտարարը։ Քանի որ տրված է մեզ B4-ը, լավ կլինի, որ բանաձևը մենք գրենք հենց B4-ի համար։ B4-ը հավասար է B առաջին անգամ Q-ի խորանարդ։ Կարելի է այստեղ Q խորանարդը արտահայտել։ Q խորանարդը հավասար է B4-ը բաժանած B առաջինին։ Եկեք այստեղ տեղադրենք B4-ը -81 է, B առաջինը 3, եւ այստեղ կողքից կգրեմ -27-ի է հավասար։ Q խորանարդը հավասար է -27-ի։ Դա նշանակում է, որ Q-ն հավասար է -3-ի։ Ապա հայտարարը այդ պրոգրեսիայի հավասար է -3-ի։ Եկեք համեմատենք, որքանով ճիշտ ենք լուծել։ Առաջին դեպքում ստացանք 8, երկրորդ դեպքում Q-ն հավասար է -3-ի։ Անդրադառնանք խնդրին կակաչների մասին, երեխաներ։ Ահա մեր խնդիրը, դուք հիշում եք երևի պայմանը։ Այստեղ գրել ենք պայմանը արդեն մաթեմատիկական լեզվով՝ B առաջինը հավասար է 1-ի, B երկրորդը 3-ի, B երրորդը 9-ի, եւ հարկավոր է գտնել S3-ը։ Ինչ է նշանակում երեխաներ S3-ը։ Հարկավոր է գտնել երկրաչափական պրոգրեսիայի առաջին 3 անդամների գումարը։ Այստեղ նկարից էլ անգամ պարզ երևում է, որ ուղղակի պետք է գումարել այս թվերը։ 1-ին գումարած 3, գումարած 9-ը հավասար է 13-ի։ Բայց ինչպես վարվենք, երբ հարկավոր է գտնել օրինակ S50-ը կամ S24-ը, օրինակ, առաջին 24 անդամների գումարը։ Ավելի հեշտ հաշվելու համար կարող ենք իրարել հետևյալ բանաձևերը։ Ահա, երկրաչափական պրոգրեսիայի առաջին n անդամների Sn գումարը։ Երկու բանաձև ունենք այստեղ։ Առաջին բանաձևը լավ է օգտագործել այն դեպքում, երբ հայտնի է ձեզ B առաջինը եւ Q-ն։ Երեխաներ, երկրորդ բանաձևը կարելի է օգտագործել այն դեպքում, երբ ձեզ հայտնի է B n-րդը։ Ինչ է նշանակում։ Եթե ձեզ հարկավոր է օրինակ գտնել S10-րդը եւ ձեզ հայտնի է B 10-րդը, այդ դեպքում իհարկե լավ կլինի օգտագործել երկրորդ բանաձևը։ Անցնենք առաջ։
Փորձենք իրար առաջին բանը ձևը դեր. B առաջինը հավասար է 1-ի, խնդիրը նույնն է. B երկրորդը հավասար է 3-ի եւ հարկավոր է գտնել S7-ը։ Օրինակ, մեզ հետաքրքիր է, թե որքան ծաղիկ կնվիրի որդին մայրիկին 1 շաբաթվա ընթացքում։ Ապա 1 շաբաթը 7 օր է, հարկավոր է գտնել S7-ը։ Q-ն հավասար է 3-ի, քանի որ ինչպես կարելի է գտնել, մենք խոսեցինք այդ մասին, B երկրորդը բաժանում ենք B առաջինին, 3-ը բաժանած 1-ի տալիս է 3։ Տեղադրենք երեխաներ։ Ահա, տեղադրեցինք B առաջինի փոխարեն 1, Q-ի փոխարեն 3 եւ կատարում ենք հաշվումները։ Ստացվում է 2186-ը բաժանած 2-ի հավասար է 1093-ի։ Բավականին մեծ քանակ է։ Կիրառենք երկրորդ բանաձևը, այստեղ պատրաստ ունենք, այստեղ օրինակը կա, լուծած է։ N-ը հավասար է 5-ի, B առաջինը 8-ի, Q-ն 0.5-տասնորդականի եւ հայտնի է նաեւ B 5-րդը, որը հավասար է 0.5-տասնորդականի։ Այստեղ տեղադրեցին, ինչպես տեսակ B n-րդի փոխարեն B 5-րդ են տեղադրել, ստացում է 0.5-տասնորդական անգամ 0.5-տասնորդական հանած 8 եւ հայտարարում ունենք 0.5-տասնորդական հանած 1։ Կատարում ենք հաշվումները եւ ստանում ենք 15.5-տասնորդականը։ Սա երեխաներ շատ հետաքրքիր սլայդ է, եկեք ուշադիր նայենք, այստեղ կարող ենք մենք համեմատել թվաբանական եւ երկրաչափական պրոգրեսիաները։ Ահա, բոլոր բանաձևերը այստեղ դուրս ենք գրել։ Տեսեք։ Եվ համեմատենք։ Թվաբանական պրոգրեսիայի համար գտնում ենք տարբերությունը, իսկ երկրաչափական պրոգրեսիայի համար գտնում ենք հայտարարը։ Թվաբանական պրոգրեսիայի n-րդ անդամի բանաձևը եւ երկրաչափական պրոգրեսիայի n-րդ անդամի բանաձևը։ Թվաբանական պրոգրեսիայի համար յուրաքանչյուր անդամը սկսած երկրորդից կարելի է գտնել, ինչպես գումարել նախորդն ու հաջորդ անդամները եւ բաժանել 2-ի, իսկ երկրաչափական պրոգրեսիայի դեպքում նախորդ եւ հաջորդ անդամները բազմապատկել եւ հաշվել արմատը։ Եվ հայտնի ձեզ առաջին անդամը n անդամների գումարի բանաձևերը թվաբանական պրոգրեսիայի համար եւ երկու բանաձև առաջին n անդամների համար երկրաչափական պրոգրեսիայի դեպքում։ Եվ մի փոքր առաջադրանք ուզում եմ ձեզ առաջարկել, փորձեք կատարել ինքնուրույն 1-9-րդի եւ 27-ի միջև, փորձեք տեղադրել 6-ը թիվ այնպես, որ ստացվի երկրաչափական պրոգրեսիա։ Երեխաներ, փորձեք վարժվել, կիրարեք ձեր դասագիրքը։ Ինձ թվում է նյութը հասկանալի էր, կարող եք համացանցում գտնեք հետաքրքիր նյութեր երկրաչափական պրոգրեսիայի վերաբերյալ։ Իսկ այսօրվա համար այդքան էր։ Կհանդիպենք, հաջողություն։